die Schatten machen. Elke. Der. Der. Oli. Es hat mir eine Dili Service nachgewarze. Murbis Chemtan Satz Olschi Chamodis. Saubrot. Այսեմ շույնի վրատից գեպա չէ եմ իտղե, մեր էր թավի սաղարել մուլտ պիլմեպս, դա ծխրասած է ադիս, մետ զիլի ձալիան դեղ արս մագրամ, թե միկո այս էրտադերթի ադամյանի վիսս պատի ով չէ մի զիլիս Ունդա իձ գեպա միսիցնովի էրիս համգարով, խվելազը մետաց մի արս թվալ ուրիս դեղն է բայիան պրոցեսիստույս, իմիտ ումրոմ ովելի դղեմ միստույս արիս աղմոչենա դա, մաստան էրթաց չեն խելախլա իձ գեպամ աղմոչենաս, որետ այս ինստիկտ էպիս, որետ իս պեր էպիս, որետ իս աղմոչեն էպիս, բաբուա չի մաշեմի խանա բունեպաստան ուրդի էրտոբաշի, եսիկ ու ավելի, եսիկ ու բալախի, եսիկ ու ծխովելի, դինար եմ, դինարիս չուրջուլիս մոսմենա մասցալա բաբուա չի մա, այդից սիչումիս խմաուրի, Մաշին արմես մուտը ծոտը մուգվիան է բիտ մի ուղթիր ասնիշնավ, սրոցը սիչում եխ մաուրովս։ Ես իսետի սամգարովա, ռումելից գամգվա, մուտ միվատ գամգվա բոլոմ դետա, թանիցի տրոգորի շեքրսեպամ կոնդա իկ, ասե մեգոնարու ծաղ լելազի ախլոսիքի գո, սուլ մեգոնարու այմ խիսկ ենց էրոզերու ավալ, ալբատ ուգեր ու մելիղաց վարսկլավս դավիճ էր, այամ խոյլա պեր մա, ձալիան դիտի գավ լենա մուախտինա չեմց է, դունդաց պատոնի միշա ինստիտուչի ավլիս պերիոչի սու գյուբնելու դա իմ ասրոմ իծիտրա սամց ուխարոտ խուպա մուտ ան ադամիան էպսիսրոմ ռուդեսաց դատի ան սուլ կվեմութի ուրեբի ան, դա ուրեբ են կվապենիլ, ուրեբ են ասվալց, ուրեբ են իմ ոպի էրս ռումելից ադամիանց հակոտրեպս, ամիտ ոմ արգադայ է չույոտ ծաշի ուրեպս, դա մեծ ալիան բետնի էրիվի գավիրոտ եսաց համասվիս մենդի, իմիտ ոմրով ես խոլա պերի մեմ կոնդա չեմի բավշոբի դա մոմդելդա Աղտենց խոլմ է ամա աղմոչ են էպս, ամիտվար ծալիան պետնիերի դամ դիդարի։ Հանդախան մեջ են է բարում սակութարի դավի դավ կարգ է դա, ասետ իրամ խշիրատ մեմ արդեպա։ Իմ իս գամորում այի ծխովրով լեպիս կանոլովաշի թեմոս գվերտիտվար, դա այս ոլապերի ձալիան դիտ գավլենաս աղթենց չեմ սխոր է բազ է, չեմ սկոնի էր է բազ է, չեմ սխոպի էր է բազ է, դա ասե շեմ դեկ մագրամ, այս ասի առավիս, այս ոլապերի մեմ ավսեպս, այս ոլապերի մեմ մամ դիտրեպս, խշիրատ խտեպա խոլմ է, չեմ սխոր է բաշի իս, կանսակութրեպի թուկ է բոլոց լևի է, ռոտիսաց մի ակտի ուրատ արվարդակ ավեվոլի, դա ես ձալիան ռթուլի կատասատանի ամ սախիյու� Կանսակ ուտրեմի թեմոմ ինդա գամող ու ամսիտուացի աշի, իմիտ օրում խվել ազերթուլի պերիոտեպիս որը թեմոմ գադամատանին ամե։ Չեմ թույս խվել ազե սամծուխարոյի սարիս, որ մեմ մեգոնա դա ես պխոլու չեմ բրալի արիգո Մեմ է գոնարոմ գացիլ է բիտուպրում մետ իսկ ագետեպա շեմ է զլով իդրեսին ամդուլեշի կավագետե, դա ամազը ձալի ամծղտեպ ագուլի։ Եսիցի տրոգորի ռաղացա սախիովիս ծխովրեպա, գավս պարվանաս ծխովրեպաս, դա իրաղացա սուլ պարվանասավիտ իլտույ այմ սինատլիսակ, ենդա ստորետիքից ու էպիտա իպերպլևի։ Դա այս արիս չեմի պրոպեսիա չեմ թույս, այս շիրում ծղալստայի, դեպտա այս ծղալիրում վերցխտեպի սայիդանի պարևա, թիտքոս մագրատուչ էր խելց, մագրամ այս ծղալի
უცბად აღარ შეგრძნებათ. რაღაც ასეთი შეგრძნება მაქვს, აი ასეთი უკმარისობის შეგრძნება მაქვს და როდესაც ამას ვუღრმავდები ხოლმე, ვგრძნობ, რომ ძალიან ცუდ ტალღაზე გადავდივარ და ამიტომ მაქსიმალურად ვიშორებ ამ ყველაფერს თავიდან. და მგონია რომ შემეძლო კარგი რაღაცები გამეკეთები. მე მაქვს ასეთი ხასიათი, რომ დავუშვათ, როდესაც რაღაც მეწყინება, გული დამწყდება, ან ვიღაც უხამსად მოიქცევა, მე მუნჯდები, იცით? მე ვბრაზდები ხოლმე ჩემს თავზე, რომ რატომ არ ვუპასუხე და ასე შემდეგ. და ეს ყველაფერი გროვდება ჩემში, მაგრამ მე ამის გადმოღვრა არ შემიძლია. აი გაბრაზება არ შემიძლია, ჩხუბი არ შემიძლია. აი ჩემი პროფესია სწორედ ამაში მეხმარება, მე მგონი რომ მე ვთამაშობ ერთმანეთისაგან და მით უმეტეს ჩემი ხასიათისაგან სრულიად განსხვავებულ ადამიანებს და სწორედ აი იმ როლებში, ჩემს პროფესიაში შემიძლია აი ეს რაღაც დაგროვილი, ის დიდი ხნის დაგროვილი, თუ ცოტა ხნის დაგროვილი, აი ეს რაც გარეთ ხდება, აი ეს რაც მიუღებელია ჩემ, აი ეს ყველაფერი გადმოვანთხიო და გადმოვიტანო სცენაზე. ეტყობა ის მეხმარება მაინც, რომ დავიცალო და ალბათ ამან გადამარჩინა, ალბათ.